Բարև ձեզ սիրելի ուսանողներ, հուսամ առողջ եք։ Ուրեմն շարունակում ենք որոշ պարզաբանումներ կատարել մեր տեսանյութերով, որը օգնում է ընդամենը Zoom հարթակում online դասընթացին։ Այսօր փորձենք հիմնական խնդիրները լուսաբանել ենթատեսաթումբ գեղձային մակուղեղային համալիրի մասին։ Եթե հիշում եք, նախորդ տեսանյութում խոսեցինք ենթատեսաթումբ նյարդա հիպոֆիզի մասին, այսօր խոսում ենք ենթատեսաթումբ գեղձային մակուղեղի մասին։ Այստեղ ի տարբերություն հիպոթալամո նեյրոհիպոֆիզային համակարգի, հա, այստեղ հիմնական ազդող, այսպես չակերտավոր ասած, կարևոր, հա, գործ անող հորմոնները սինթեզվում են մակուղեղում, և ենթատեսաթմբում սինթեզվում են միայն այն գործոնները, այն հորմոնները, որոնք խթանում կամ արգելակում են մակուղեղային հորմոնների արտադրությունը և հյութազատումը արյան մեջ։ Սիրելի ուսանողներ, որպեսզի լավ տարբերակենք մակուղեղի, գեղձային մակուղեղի հորմոնները, բավական է հիշել մեկ վանկ՝ տրոպ։ Ուրեմն տրոպ բառը անպայման կա գեղձային մակուղեղում սինթեզվող հորմոնների անվան վերջին մասում, հա։ Հիմա փորձենք երկու խմբով դիտարկել այս հորմոնները։ Ուրեմն կան հորմոններ, որոնք սինթեզվում են գեղձային մակուղեղում և անցնելով արյան մեջ անմիջապես ազդում են տարբեր հյուսվածքների վրա, գործ անելով, ազդելով, ազդեցությունը հենց իրենք են անում։ Սրանք կոչվում են ազդողներ կամ էֆեկտորներ, հա։ Սակայն կան այնպիսի մակուղեղային հորմոններ, որոնք սինթեզվում են գեղձային մակուղեղում, անցնում են արյան մեջ, և նրանց գործը ընդամենը մեկ այլ գեղձի աշխատանքի խթանումն է, հա։ Սրանք կոչվում են մեկ այլ գեղձի աշխատանքը խթանողներ, այսինքն գլանդոտրոպ հորմոններ, հա։ Այս երկու խմբի հորմոնները որոնք են։ Տեսնում ենք, որ գեղձային մակուղեղի հորմոնները պատկերված են ձախ կողմում, և տեսեք, առանձնացված են էֆեկտորները և գլանդոտրոպները, հա։ Նու, որպեսզի սուտ դուրս չգամ, ես այդ տրոպ բառը կավելացնեմ հիմա ամեն մի հորմոնի անվան վերջում, որովհետև լատիներենում այդ տրոպը կա։ Էֆեկտորներն են աճի հորմոնը կամ սոմատոտրոպին հորմոնը կամ սոմատոտրոպ հորմոնը։ Ուրեմն մյուս էֆեկտորը պրոլակտինն է, որը կաթի սինթեզին է խթանում, դրա համար կոչվում է նաև լակտոտրոպ հորմոն։ Մյուսը մելանոցիտ խթանող հորմոնն է, որը կոչվում է նաև մելանոտրոպ հորմոն, հա։ Իսկ գլանդոտրոպները շատ հեշտ է հիշել, որովհետև կոչվում են այն գեղձի անունով, որի վրա նրանք պետք է ազդեն՝ ադրենոկորտիկոտրոպ։ Ինչ ասել է սա, ադրենալ գեղձը մակերի կամներն են, կորտիկոն կեղևն է, և տրոպը խթանել, այսինքն այս հորմոնը ասում է անունը, խթանում է մակերի կամների կեղևի գործունեությունը, ադրենոկորտիկոտրոպ։ Թիրեոտրոպ, հա, խթանում է վահանաձև գեղձի, ուրեմն, գործունեությունը։ Ֆոլիկուլո խթանիչ կամ ֆոլիկուլոտրոպ հորմոն, հա, խթանում է, ուրեմն, ձվարանների և սերմնարաններում, սեռական բջիջների սինթեզը։ Եվ լյուտեինացնող կամ լյուտեինիզացնող հորմոն, հա, սա տրոպ ձևը չունի։ Ես այստեղ շատ շեշտված ուզում եմ նշել, որ եթե հանդիպեք լյուտեոտրոպ բառին, երբևէ չխառնեք լյուտեինացնող հորմոնի հետ, որովհետև լյուտեոտրոպ հորմոն կոչվում է պրոլակտինը։ Ուրեմն պրոլակտինի մեկ այլ անուն է լակտոտրոպը կամ լյուտեոտրոպը, մենք խոսենք, թե ինչու է այդպես կոչվում, հա, իսկ լյուտեինացնող հորմոնը կոչվում է հենց լյուտեինացնող հորմոն։ Հիմա ուշադրություն դարձնենք աճ կողմում, ենթատեսաթմբի հորմոններն են պատկերված, սիրելի ուսանողներ, և տեսնում եք, կան խթանողներ և արգելակողներ, խթանում են համապատասխան տողում գրված գեղձային մակուղեղի հորմոնի աշխատանքը կամ արգելակում։ Տեսնում ենք, որ գլանդոտրոպների համար արգելակողները բացակայում են։ Եթե հանկարծ նեղվեք հիշելուց, ինչպես կարող եք հիշել։ Տեսեք, էֆեկտորները դուրս եկան մակուղեղից, անմիջապես գործ են անելու։ Դրա համար նրանց պետք է շատ խիստ հսկել, դրա համար կան և խթանողներ, և արգելակողներ, հա, մասնավորապես տեսեք, սոմատոտրոպը ունի սոմատոլիբերին, հա, և սոմատոստատին, պրոլակտինը ունի պրոլակտոլիբերին և պրոլակտոստատին, և մելանոտրոպ հորմոնն ունի մելանոլիբերին և մելանոստատին։
Բայց ինչպես տեսնում ենք, գլանդոտրոպները ունեն միայն լիբերիններ, կորտիկոստատին չկա, հա, որովհետև նրանք ազդում են մեկ այլ գեղձի վրա, եւ նրանց վերահսկողությունը այդքան խիստ չէ, որքան էֆեկտորներինն է, հա, եւ ստատինները բացակայում են։ Ուրեմն կորտիկոլիբերինը, թիրիոլիբերինը կխթանեն համապատասխանաբար ադրենոկորտիկոտրոպ եւ թիրիոտրոպ հորմոնների սինթեզ։ Բայց եթե նկատում եք, ֆոլիկուլոտրոպի եւ լյուտեինացնող հորմոնի համար ընդհանրապես 1 լիբերին կա, գոնադոլիբերին, ինչու եւ ինչի համար սա սեռական հորմոնները քննարկելիս մանրամասն կբացատրեմ։ Տեսեք, սիրելի ուսանողներ, այսօր կխոսենք էֆեկտորների մասին, իսկ գլանդոտրոպերի մասին կխոսենք իրենց համապատասխան արդեն գեղձերի հորմոնները քննարկելիս։ Հիմա, սիրելի ուսանողներ, ենթատեսաթմբային կարգավորիչ հորմոնները, լիբերիններն ու ստատինները, ինչպես են անցնում ադենոհիպոֆիզ եւ ինչպես են ազդում խթանում կամ արգելակում ադենոհիպոֆիզի գեղձային էպիթելը։ Այստեղ տարբերություն ունենք կրկին հիպոթալամո-նեյրոհիպոֆիզային համակարգից, եթե հիշում եք, այնտեղ աքսո-բազալ կապ էր եւ աքսոնները ենթատեսաթմբից հասնում եւ ներգրավում էին մակուղեղի կազմի մեջ։ Այստեղ ենթատեսաթմբային հորմոն արտադրող նեյրոնները, նեյրոսեկրետոր բջիջները ավարտվում են հենց ենթատեսաթմբի մակարդակում եւ նրանք ավարտվում են մազանոթների վրա, որոնք ստեղծելու են երկրորդային մազանոթային ցանց, եթե հիշում եք, նման խնդիր, նման ոչ թե խնդիր, այլ հրաշք է, եւ դա կոչվում է հրաշալի մազանոթային ցանց, ունենք երիկամներում կրկնակի մազանոթային ցանց, ունենք նաեւ ենթատեսաթում մակուղեղային համակարգում։ Ուրեմն առաջնային մազանոթների վրա ավարտվում են հենց ենթատեսաթմբային ստատին եւ լիբերին արտադրող բջիջները, նրանք հյութազատում են իրենց լիբերիններն ու ստատինները այս մազանոթների մեջ, եւ արյան հոսքով մազանոթների հետ գնում է, հասնում են մակուղեղ, սակայն մեկ անգամ խմբավորվելուց հետո մազանոթները միանում են, ստեղծում են ենթատեսաթում մակուղեղային դռներակային զարկերակը, որը արդեն երկրորդային հրաշալի ցանց է առաջացնում, մազանոթային ցանց է առաջացնում մակուղեղում, եւ այստեղից արդեն այս հորմոնները կարողանում են թաղանթային մեխանիզմով, որովհետեւ պեպտիդային հորմոնները, խթանել կամ արգելակել մակուղեղի, գեղձային մակուղեղի հորմոն արտադրող բջիջների աշխատանքը։ Ահա այդ նկարը, այստեղ տեսնում եք ենթատեսաթումն է եւ գեղձային մակուղեղը, ահա առաջնային մազանոթային ցանցը, որի մասին խոսեցի, եւ ահա այստեղ արդեն հրաշալի երկրորդային մազանոթային ցանց։ Այժմ, սիրելի ուսանողներ, խոսենք արդեն առանձին էֆեկտորների մասին, հիշեցնեմ, սոմատոտրոպին, պրոլակտին եւ մելանոցիտ խթանող հորմոններն էին։ Սոմատոտրոպինը, ինչպես գիտեք, աճի հորմոնն է, եւ այն պետք է նպաստի օրգանիզմի աճին, հա։ Ինչպես է նպաստում օրգանիզմի աճին, նախ այն խթանում է, մեծացնում է բջիջների միտոտիկ ակտիվությունը, ընդ որում բոլոր հյուսվածքների աճող օրգանիզմի մոտ, սակայն առավելապես մկանաոսկրային համակարգի բջիջների վրա է այն ազդում, ինչպես ընդհանեն ընկալիչների բաշխվածության խնդիրը, այսինքն ընկալիչները ունի պրակտիկորեն օրգանիզմի բոլոր բջիջների վրա, սակայն ավելի մեծ խտություն ընկալիչների նկատվում է հատկապես ոսկրային բջիջների թաղանթների վրա։ Ուրեմն միտոտիկ ակտիվությունը մեծացնելուց բացի, այն բոլոր հնարավոր ձևերով, մեթոդներով ակտիվացնում է սպիտակուցի սինթեզը բջիջներում։ Սիրելի ուսանողներ, պետք է ցանկացած հորմոնի ֆունկցիաները, այսպես արմատապես հասկանալու համար, գտնել նրա աստման հիմնական մեխանիզմը, որովհետև ամեն մի հորմոն ունի մի հատ առանցք, հա, որի շուրջ դասավորվում են նրա բոլոր ֆունկցիաները, կարելի է ենթաբաժանել տարբեր ֆունկցիաների, բայց էությունը հորմոնի պետք է հենց սկզբից հասկանալ։ Ուրեմն սոմատոտրոպինի հիմնական ֆունկցիան սպիտակուցի սինթեզի խթանումն է, եւ մնացած ենթաֆունկցիաները արդեն բերենք այս ֆունկցիային։ Ինչ է անում դրա համար? Ամինաթթուների թափանցելիությունն է մեծացնում բջիջների մեջ, այսինքն նպաստում է, որպեսզի արյունից ամինաթթուները գնան բջի ցիտոպլազմա, հետևաբար արյան մեջ քչացնում է ամինաթթուների
քանակը, ցիտոպլազմայում ավելացնում է ամինաթթուների քանակը։ Սակայն սպիտակուցի սինթեզ նորից հիշում ենք։ Մյուս նրա ազդեցությունը սոմատոտրոպինի կորիզային է արդեն։ Ուրեմն խթանում է գեների էքսպրեսիան։ Այսինքն, եւ նպաստում է տրանսկրիպցիային եւ տրանսլյացիային։ Եվ սա է պատճառը, որ նույնիսկ ամինաթթուների դեֆիցիտի պայմաններում օրգանիզմում միևնույն է աճը կանգ չի առնում։ Հա, մարդը շատ նիհար, շատ այսպես չկեր, հա, երեխաներն էլ, եթե նրանք ժառանգապար բոյով են, հայրը, ասենք, 1.80 բոյունի, տղան վերջը կհասնի այդ բոյին, նույնիսկ եթե մայրը անընդհատ անհանգստանում է, որ հաց չի ուտում, ինչի հաշվին է աճում, չեմ հասկանում, սոմատոտրոպինի հաշվին։ Եվ այստեղ միանգամից կուզեի նշել, որ սոմատոտրոպինը բավարար չէ միայն աճի համար, պետք է նաև միջնորդ նյութեր, որոնք անպայման պետք է լինեն, որպեսզի սոմատոտրոպինը կապվի իր ընկալիչների հետ։ Այդ նյութերը կոչվում են սոմատոմեդիններ։ Նրանք հիմնականում սինթեզվում են լյարդում, տարբեր հյուսվածներում եւս, բայց ընդհանուր օրգանիզմի աճի համար շատ կարեւոր են հենց լյարդի սոմատոմեդինները, եւ նրանց քանակը, ուրեմն, գենետիկորեն կոդավորված է ազգերի մեջ նույնիսկ, հա։ Եվ տեսեք, ունենք գենետիկորեն ավելի բարձրահասակ ազգեր, ինչպես օրինակ ռուսները, հայերի համեմատ, եթե համեմատենք, եւ այստեղ ոչ թե սոմատոտրոպինի քանակի մասին ենք խոսում, այլ սոմատոմեդինների։ Սոմատոմեդինները ռուսների մոտ ցավոք սրտի ավելի շատ են, քան հայերից մոտ, բայց ունենք նաեւ այնպիսի ազգեր, որոնք հայերից ավելի ցածրահասակ են, օրինակ ղազախները, տաջիկները, չինացիները կամ չեչենները, չեչենները, չգիտեմ, չուկչաները, ուզում ասել, չուկչաները, հա, նրանք գենետիկորեն ցածրահասակ են, որովհետև սոմատոմեդինների քանակը նրանց մոտ քիչ է, անգամ կան ազգեր, որոնց մոտ բացակայում է, եւ սոմատոմեդինների փոխարինիչ դեր կատարում է որոշ չափով ինսուլինը, դրա համար սոմատոմեդինները կոչվում են նաեւ ինսուլինանման գործոններ։ Ուրեմն, սոմատոտրոպինը նպաստում է սպիտակուցի սինթեզին, հիմնականում ոսկրերում, ոսկրերի էպիֆիզներում, աճման գոտիներում, հա, նպաստում է սպիտակուցի սինթեզին, միտոտիկ ակտիվությանը, եւ ոսկրերը աճում են երկարությամբ։ Ոսկրերի աճը, ուրեմն, ազդում է մկանների վրա, ստեղծում է մկանային լարվածություն, եւ քանի որ այստեղ էլ կան ընկալիչներ, սոմատոտրոպինի ապա ամինաթթուներով հագենում է, եւ ելի սպիտակուցների սինթեզը այստեղ խթանում, իսկ եթե հիշում եք, մկանաթելը ամենա այսպես սպիտակուցա խեղդ, հա, սպիտակուցա հագեցած, ուրեմն բջիջների մեջ էր, որտեղ այնտեղ կծկողական ապարատը ամբողջությամբ սպիտակուցներից էր կազմված։ Ահա, այսպես սոմատոտրոպինը նպաստում է աճին, բայց բացի դրանից նա համարվում է նաև հակաինսուլինային հորմոն։ Ինչու? Որովհետև խթանում է ինսուլինի հիմնական անտագոնիստ գլյուկագոնի սինթեզը, հա, եւ դրանով հակազդում է ինսուլինին եւ նպաստում է նաեւ գլիկոգենի ճեղքմանը, գլյուկագոնով միջնորդավորված, եւ դա հանգեցնում է արյան շաքարի բարձրացմանը։ Հա, դրա համար սոմատոտրոպինի մեծ քանակների դեպքում նկատվում է շաքարարյունություն եւ շաքարամիզություն։ Այսքանը թերևս, հա, մի կարևոր հանգամանքի վրա էլ կարելի ուշադրություն ձեր սևեռել, սիրելի ուսանողներ, որ սոմատոտրոպինը ավելի մեծ քանակներով արտադրվում է քնած ժամանակ։ Եվ սա է պատճառը, որ երեխաներին նորմալ աճի համար անպայման պետք է քուն, հանգիստ քուն։ Եթե հիշում եք, ես նյարդային համակարգում միշտ ճշտում եմ, որ նյարդային համակարգի նորմալ գործունեության համար եւս քունը պետք է, այնպես որ պետք է քնել, անկեղծ խոստով անեմ, իմ մոտ ժամը 1:30-ը, եւ ես չեմ քնել ձեզ համար, տեսագրում եմ այս հոլովակը։ Վերադառնանք սոմատոտրոպինի կարգավորումը։ Արդեն հասկացանք, որ սոմատոտրոպինի կարգավորումը կատարվում է ենթատեսաթմբային սոմատոստատին եւ սոմատոլիբերին հորմոններով։ Սոմատոլիբերինը կխթանի սոմատոստատինի սինթեզը, հենց սոմատոտրոպինի քանակը իջնի, հա, դա կհանդիսանա սոմատոլիբերինների սինթեզի պատճառ, որոնք հետադարձ կապով կխթանեն սոմատոտրոպինի սինթեզը։ Եվ սոմատոստատինները կխթանվի նրանց սինթեզային ժամանակ, երբ որ սոմատոտրոպինի քանակը նորմալից բարձր լինի արյան մեջ, կսինթեզվեն սոմատոստատիններ ենթատեսաթմբում, հա, եւ նրանք կարգելակեն արդեն
գեղձային մակուղեղում սոմատոտրոպ հորմոնի սինթեզը, սա կոչվում է հետադարձ կապի սկզբունք։ Եթե հորմոնի ավելացումը հանգեցնում է մեկ այլ հորմոնի ավելացման, դա կոչվում է հետադարձ դրական կապի սկզբունք, եթե հորմոնի ավելացումը հանգեցնում է մեկ այլ հորմոնի քանակի պակասեցման, դա կոչվում է հետադարձ բացասական կապի սկզբունք։ Ուրեմն այն հորմոնները, որոնք ունեն և ստատիններ, և լիպերիններ, նրանք կարգավորվում են հետադարձ և դրական, և բացասական կապի սկզբունքով։ Բացի սրանից, սակայն, սիրելի ուսանողներ, նրա գործունեության վերջնական պրոդուկտները ևս կարգավորիչ ազդեցություն ունեն և հասնում են ենթատեսաթում և ազդում, օրինակ գլյուկոզի քանակի նվազումը արյան մեջ խթանում է սոմատոտրոպինի սինթեզը գեղձային մակուղեղում։ Լավ, այժմ խոսենք հորմոնի գեր և թեր արտադրություններից։ Սա այն հորմոններից է, սիրելի ուսանողներ, որոնց գեր և թեր ֆունկցիաները պետք է քննարկենք տարիքային տարբեր խմբերի համար, որովհետև նրա գեր ազդեցությունները և թեր ազդեցությունները տարբեր արդյունքների են հանգեցնում, եթե տարբեր տարիքային խմբերում են լինում։ Սկսենք մանկահասակ տարիքից, հա, երեխաների մոտ հորմոնի գեր ազդեցությունները հանգեցնում է նրանց, ուրեմն, մարմնի երկայնքով աննորմալ աճի, հա, այսինքն ստացվում են շատ-շատ բարձրահասակ մարդիկ, 220 մետրից ավել արդեն, եթե հասակ ունի մարդը, այստեղ ամենայն հավանականությամբ պետք է ենթադրենք սոմատոտրոպինի գեր ազդեցություն մանկական տարիքում, հա, և այս հիվանդությունը, սա հիվանդություն է, կոչվում է գիգանտիզմ, ինչու է հիվանդություն, որովհետև սոմատոտրոպ հորմոնը, ինչպես ասացինք, ոչ միայն ոսկրամկանային համակարգի վրա է ազդում, այլ նաև այլ օրգանների, հա, և նույն հենց շաքարամիզությունը, արյան մեջ շաքարի բարձր քանակը նույնպես խնդիր է այս մարդկանց համար, նաև հանգեցնում է օրգանների անհամաչափ աճի, մեծ են արդեն դառնում օրգանները, այն օրգանները, որոնք կարող են դեռևս աճել։ Եվ այս երևույթը, եթե սոմատոտրոպինի բարձր մակարդակը չի դադարում հասակը կանգնելուց հետո, էպիֆիզների փակվելուց հետո, աճառային հյուսվածքի ոսկրացումից հետո, շարունակում է ազդել միայն այն հյուսվածքների վրա, որոնք դեռևս կարող են աճել։ Հետևաբար մեծ հասակների մոտ արդեն գեր ֆունկցիաները սոմատոտրոպինի հանգեցնում են ակրոմեգալիա կոչվող հիվանդության, որը արդեն որոշակի անհամաչափություն է մտցնում դեմքի մեջ, որովհետև աճում են այն մասերը, որոնք կարող են աճել, քիթը, հա, ականջները, մի փոքր նաև ստորին ծնոտը, մատների ֆալանգները, հա, և առաջանում է նաև սպլանխոմեգալիա, որը արդեն ներքին օրգանների այն հատվածներն են աճում, որոնք կարող են աճել, և հաճախ այս ներքին օրգանները չափերով անհամաչափ դառնալով սկսում են ճնշել իրար, և բնականաբար այստեղ առողջ լինելու մասին խոսք չի կարող լինել։ Ահա գիգանտիզմի մի նկար, տեսնում եք ընտանիքի մյուս անդամները, որոնք համատած նորմալ հասակ ունեն, և գիգանտիզմով տարապող ընտանիքի հայրը։ Սիրելի ուսանողներ, իսկ ինչ է առաջանում, երբ կա սոմատոտրոպինի անբավարարություն օրգանիզմում։ Դարձյալ տարիքային տարբեր խմբերում քննարկենք, մանկահասակ տարիքում, երբ օրգանիզմում կա սոմատոտրոպինի քաղց անբավարարություն, հա, առաջանում է հիվանդություն, որը կոչվում է նանիզմ, այլ կերպ կոչվում է նաև հիպոֆիզային մակուղեղային թզուկություն։ Համաչափ մարմնով ցածրահասակ մարդիկ են, հա, նրանք դառնում արդեն չափահաս տարիքում, ում հասակը չի գերազանցում 1 մետր 20 սանտիմետրը ցավ։ Սակայն այստեղ բարեբախտաբար մտավոր որևէ խնդիր նանիզմով տարապող մարդիկ չունեն, հա, որովհետև սոմատոտրոպ հորմոնը շատ-շատ քիչ ազդեցություն ունի նյարդային հյուսվածքի վրա։ Ի տարբերություն մեկ այլ հորմոնի, որը թիրոքսինն է և հիմնական մորֆոգենետիկ ազդեցություն ունի ուղեղի բջիջների վրա, և նրա անբավարարությունը, գիտեք, ևս ուրեմն ցածրահասակ մարդիկ են առաջանում, բայց այս հիվանդությունը կոչվում է կրետինիզմ, որովհետև այս մարդիկ ունեն նաև մտավոր խնդիրներ և անհամաչափ աճ։ Ուրեմն սոմատոտրոպինի թեր ազդեցությունը, թեր արտադրությունը մանկահասակ տարիքում հանգեցնում է նանիզմ հիվանդության կամ հիպոֆիզային թզուկության, համաչափ մարմնով
մտավոր, նորմալ, զարգացած մարդիկ են։ Իսկ արդեն սեռահասուն տարիքում մեծահասակների մոտ սոմատոտրոպինի ազդեցությունը շատ տեսանելի խնդիրներ չի առաջացնում, սակայն եթե փնտրենք, խնդիրներ ամեն դեպքում կգտնենք, որովհետև սոմատոտրոպինը ունի խթանող ազդեցություն նաև այլ գեղձերի վրա, մասնավորապես մակերի կամների վրա, բահանաձև գեղձի վրա, սեռական գեղձերի վրա, այն ունի խթանիչ ազդեցություն, ոչ հիմնական, երկրորդական, հա, դրա համար պետք է մի փոքր փնտրել, որպեսզի գտնել սոմատոտրոպինի դեֆիցիտը։ Հետ կգտնելը դժվար է, բայց բացառված չէ, դրա համար պետք է լավ հիշել ֆիզիոլոգիա այդ դասընթացը, բժշկական պրակտիկայում կիրառել։ Ուրեմն այս վիճակը, երբ որ համաչափորեն ընկճված է, հա, այս նշված գեղձերը, ամենայն հավանականությամբ հենց սոմատոտրոպինի դեֆիցիտի հետ է կապված, եւ այս վիճակը կոչվում է կլինիկայում պան հիպո պիտյուիտիրիզմ, հա, մի քիչ անգլերեն բառից է գալիս, հիպոֆիզը անգլերենում կոչվում է pituitary gland, հա, եւ պան համա, ուրեմն հիպո, թեր, պիտյուիտարիզմ, նո, այսպես, այս երկար տերմինը եւս փորձեք հիշել, սիրելի ուսանողներ։ Սոմատոտրոպինի մասին թերևս այսքանը, անցնենք մեկ այլ էֆեկտոր հորմոնի, որը կոչվում է պրոլակտին։ Արդեն անունը հուշում է, որ այն պետք է ազդի կաթի արտադրության վրա, եւ արդեն ասացի, որ նրա մեկ այլ անվանումն է լակտոտրոպ հորմոն։ Այո, այն ազդում է հիմնականում կնոջ, ուրեմն, կաթնագեղձերի վրա, խթանում է դեպի կաթնագեղձերի բջիջներ, ուրեմն սննդանյութերի անցումը, գլյուկոզ, ամինաթթուներ, հա, ճարպաթթուներ, կլանում է այս հորմոնի ազդեցությամբ կաթնագեղձի բջիջները եւ նպաստում կաթի սինթեզին։ Սիրելի ուսանողներ, այստեղ նույնպես ես ուզում եմ ընդգծել, որ չխառնեք օքսիտոցինի հետ։ Պրոլակտինը խթանում է կաթի արտադրությունը, օքսիտոցինը խթանում է կաթի արտազատությունը, դուրս բերումը կրծքագեղձերից։ Սիրելի ուսանողներ, պրոլակտինը նաեւ այն հորմոնն է, որը խթանում է մայրական բնազդը, հա, ինչպես, ուրեմն ցանկացած կնոջ մոտ կան այն սինապսները, որոնք բերում են բնազդի առաջացմանը, պրոլակտինը գործի է գցում, գործարկում է այս ուրեմն հորմոնները, եւ մասնավորապես ինչ ասել է բնազդը, նույն պաշտպանական ռեֆլեքսները նույնիսկ փոխվում են պրոլակտինի ազդեցության տակ։ Եթե մարդը գլխին ընկնող է, իրից այսպես է պաշտպանվում, հա, ապա հղի կինը, կերակրող մայրը իրեն պաշտպանելու փոխարեն երեխային է պաշտպանում։ Սրանք ռեֆլեկտոր կատարվող գործողություններ են, որոնք մտածված չեն, եւ դրանց մեջ շատ կարեւոր է պրոլակտինը։ Անգամ այսպես հետաքրքիր փորձ կա, որ արու առնետներին, երբ որ երկար ժամանակ պրոլակտին են ներարկում, նրանք սկսում են խնամք տանել իրենց սերնդի նկատմամբ, մի բան, որը հատու բնորոշ չէ արու առնետներին, միայն էքերն են, ուրեմն խնամք տածում ցակուկների նկատմամբ։ Ուրեմն պրոլակտինը ինչ դեր ունի տղամարդկանց օրգանիզմում, այն կա նաև տղամարդկանց օրգանիզմում, իհարկե կրկին հարյուրապատիկ անգամ պակաս, սակայն որոշակի դեր ունի լեյդիկի բջիջներում, օրինակ խթանում է անդրոգենների սինթեզը, հա, պրոլակտինը ջրաղային փոխանակությանն է մասնակցում, ընդ որում պրոլակտինը ունի օրգանիզմում ջուրը պահելու հատկություն, որը շատ անհրաժեշտ է կաթի սինթեզի համար, հա, եւ թույլ չի տալիս, որ ջուրը լքի օրգանիզմը, դրա համար կերակրող մայրերի մոտ երբեմն կարող են այտուցներ նկատվել հղության վերջին ամիսներին, արդեն երբ որ պրոլակտինը սկսում է կտրուկ բարձրանալ, եւս վերջույթների այտուցներ կարող են լինել հենց ջրի պահպանման, ուրեմն հետևանքով։ Շատ կարևոր է պրոլակտինի մասին խոսելիս հիշել նաև կերակրող մայրերի մոտ դաշտանի բացակայությունը։ Սա եւս միջնորդավորված է պրոլակտինով։ Պրոլակտինը արգելակում է ֆոլիկուլոխթանիչ հորմոնի, ուրեմն արտադրությունը, պահպանելով ծվարաներում դեղին մարմնի գործունեությունը, հա, մասնավորապես նաև խթանելով երկրորդաբար պրոգեստերոնի արդեն սինթեզը, որը ինքը եւս ֆոլիկուլոխթանիչ հորմոնի սինթեզն է կանխարգելում, եւ նոր ֆոլիկուլ չի արտադրվում, օվուլյացիա չի լինում, եւ դաշտանային ցիկլը կանոնավոր կերակրող, ուրեմն մայրերի մոտ բացակայում է։ Նո, պրոլակտինի
մասին թերևս այս քանը, նրա թեր եւ գեր ֆունկցիաները, ինչով են վտանգավոր կանանց օրգանիզմում, երկուսն էլ կարող են հանգեցնել չբերության, իսկ տղամարդկանց օրգանիզմում կարող են բերել ճարպային փոխանակության, ուրեմն խանգարումների, որը կարող է բերել ուրեմն ճարպակալման, բայց յուրահատուկ ուրեմն տեղերում գեր ազդեցությունների դեպքում տղամարդկանց մոտ ճարպերը սկսում են կուտակվել մի փոքր ավելի կանանց բնորոշ հատվածներում, հա, թեր արտադրությունների ժամանակ առաջանում է տիպիկ տղամարդկային ճարպակալ։ Մնաց մեր գեղձային հիպոֆիզից ուրեմն քննարկել վերջին հորմոնը, որը մելանոցիտ խթանող հորմոնն է, սիրելի ուսանողներ, այն մարդու համար շատ մեծ կարևորություն ունի, ավելի ընդգծված կարևորություն ունի ուրեմն կենդանիների մոտ սեզոնային գունափոխության ժամանակ հատկապես, հա, սակայն մարդկանց մոտ որը որոշակի դեր ունի մելանոցիտ խթանող հորմոն։ Ինչ է սա նշանակում? Այն խթանելու է մելանոցիտների աշխատանքը եւ նրանցում մելանինի սինթեզը եւ վերաբաշխումը։ Որտեղ են հիմնականում տեղակայված մելանոցիտները, դրանք մաշկում են, հա, եւ աչքի ցանցաթաղանթում, ինչպես նաեւ մազերի գույնը, աչքերի գույնը, մաշկի գույնը, ինչպես գիտեք, պայմանավորված է սև նյութի, հա, մելանինի քանակով։ Նույնիսկ կապուտաչիա մարդկանց աչքերի գույնը, այո, պայմանավորված է սև գունանյութով, որովհետև կա ընդամենը մեկ գունանյութ, դա մելանինն է, ուղղակի նրա վերաբաշխումից կախված, քանակից կախված աչքերի գույնը կարող է լինել սև, շագանակագույն, երկնագույն, կանաչ, մոխրագույն անգամ երբեմն եւ այլն, հա։ Նո մելանոցիտ խթանող հորմոնը հատկապես շատ է արտադրվում ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցությամբ, եւ դրա համար է, որ նա լրաց իր հերթին խթանում է մելանոֆորներին, մելանին արտադրող բջիջներին, եւ մաշկը սևանում է, ինչպես ասում են, կարևայրուք են ընդունում, որը մելանոցիտ խթանող հորմոնի ազդեցությունն է մելանոֆորների վրա։ Մելանոֆորը նույն ինքը, որը մելանին արտադրող բջիջներն է։ Այսքանը, սիրելի ուսանողներ, կհանդիպենք հաջորդ անգամ, արդեն կխոսենք թիրոքսինից, վահանաձև կեղծից, ահա, առողջ եղեք, մինչ հանդիպում օնլայն հարթակում։ Ցտեսություն։